Ժամանակ պահանջ չենք անում, ամբողջ ուժով հարկադրանք կկիրառենք, եթե տենց բան լիներ։ Իսկ հիմա աջակցում ենք ձեր խաղաղ ակցիայի իրականացմանը։ Այնտեղ կփակեն, այնտեղ կկիրառեք։ Չէ, ասում ես, այսինքն եթե դու կողմ ես, որ ստեղ կարող է ավտո էլ պաժառ տան վառեն, բայց դրա համար եմ ասում։ Դուք իմ ասածը մի թեքեք, պարոն ոստիկան։ Տաք։ Քաղաքական հարց։ Իսկ եթե դուք չեք կարում հարցին լուծում տաք, ով պետք է զբաղվի սրանով։ Չէ, իրանք հարցին լուծում տան։ Ես տրանսպորտի հարցին չեմ լուծում տալի, ես հարցին, որ ճանապարհը փակվել է։ Հարցին լուծում տվի։ Պարոն Ազիզյան, այնտեղ փոխնախարարի մոտ ես եղել եմ բոլոր հանդիպումներին, այնտեղ հարց եմ տալի, ասում եմ ֆինանսականը ոնց է լուծվելու, ժողովուրդը այս միասնական համակարգի տոմսերը առել, ու այդ զեղչերը ա, լիքը ով գիտի, գիտի, այդ ամեն ինչը ժողովուրդը գնել է, ինձի պատասխան ինչ են տալի, ասում են մենք մեղավոր ենք, որ դուք փող չունեք, ասում են ամեն ինչ թանկացել է, էդ էլ է թանկացել, այդ պատասխան են տալի, դուք էլ իմացեք ժողովուրդ ջան, այդ էս պատասխան են տալի այդ վերջի հանդիպման ժամանակ, ասում են մենք մեղավոր ենք, որ ձեր ջեբը փող չկա, ախպեր, ունեցեք։ Խոշորացման արդյունքում պետք է համայնքները զարգանան, չէ՞, ըստ կանոնի։ Ամեն անձի առնվազն 8-ից 10 Անունը դրել են բարեփոխում, բայց սրա բարեփոխումը ասեք իմանանք որն է։ Դեպի գազելն է։ Պարոն գնդապետ, սրա բարեփոխումը որն է։ Դուք ասեք մենք հասկանանք, մենք չենք հասկանում։ Բարեփոխում են անունը դրել։ Որն է բարեփոխումը սրա։ Այս ավտոբուսը, որ փոխվում է հեն այն դրանով։ Բարեփոխում է, թե ինչ է, որ ժողովուրդը ֆինանսապես, որ ֆինանսապես ժողովուրդը ավելի տուժում է, երթուղին կարճանում է, ապա ավելի հարմարավետություն էլ էլի ու թանկանում է։ Որն է բարեփոխումը։ Իրանք սաղ անգիր գիտեն։ Գիտեմ ախպեր, դա բայց պետք է ասենք, որ ժուրնալիստներն էլ իմանան, բոլորը իմանան։ Ենք բացատրում, որ այս ակցիան սոցիալական բնույթ է կրում ու խաղաղ է։ Էս ձեզ բոլորի սա մասին է, այս բոլորի ընտանիքներին է վերաբերվում։ 13000 հոգանոց համայնք է։ Դուք պատկերացնում եք, մի ուսանողը 700 դրամով հասնում է բան, իրա բուհը։ Մյուսները մեզ կներեն հաստատ, որ իմանան ինչի համար, ախի Նիկոլ Փաշինյանին մենք Նիկոլ Փաշինյանին էլ այս նույն ճանապարհով բերեցինք իշխանության, հիմա այս նույն ճանապարհով ուզում ենք այս հարցը լուծենք։ Մի հատ Նիկոլը հասնել է։ Հա, թող այս հարցը լուծեն, մենք խոմ չենք ասում հեռա իշխանություն, հեռացի կամ ուրիշ բան։ Թող գան հարցը լուծեն։ Վсё, ժողովուրդ ջան, անցած անգամ ասացի, ձենս էլ է կտրվել, հիվանդ եմ։ Անցած անգամ ասացի, այս անցում է լուսաբանեք, տեսեք ինչ վիճակ էր անցումը։ Մարդ չի կարում մտնի։ Գնա։ Ահա վրա։ Պրոշանցիները մի